գրքի մասին ինչ է ասել, մեծ ջանքեր է տվել դա ինձնից, քիչ էր մնում ասել նա, որովհետև երբ որ անում ես մի բան, երբ դուրս ես գնում, նկարիչները, արվեստագետները, ստեղծագործող մարդիկ դրա հետ ծանոթ են հաստատ, ինքը սկսում է ապրել իր կյանքով անում, և ես մոռացել եմ գրեթե ամբողջությամբ, թե ինչ եմ արել այնտեղ, իսկապես եմ ասում, եթե հարցն է, ստիպված պետք է լինեմ ջանցապեն հիշեմ, հա, դա լավ է, ինձ թվում է իմ համար, իմ անձնապես իմ համար, որովհետև ինքը հիմա իր կյանքով է ապրում, իր հետ ինչ ուզում եք արեք, ուզում եք սիրեք, ուզում եք ատեք, ուզում եք նետեք, ուզում եք ծրեք ձեր սրտին, ինչ ուզում եք արեք, դա էլ իմը չի, բայց այդտեղ ասվածները իմ են, դա ուզեմ պատասխանատվությունից չեմ ինձ հեռացում. Այսքանը ամեն բան չեմ կարողացել, միայն մի բան, որ սարսափելի շնորհակալ եմ ընկերներին, դրանցից շատերը այստեղ են, ինքեր ասելով նաև նկատի ունենում ընտանիքի անդամներին, որոնք ընկերներ են, և առանց իրենց, առանց իմ ընկերների հնարավոր չէ լինի ուղղակի ինքը լույս ընծայելու, դա իսկապես այդպես է, ոչ միայն հնարավոր չէ լինի գրել, հնարավոր չէ լինի խմբագրել, հնարավոր չէ լինի սրբագրել, հնարավոր չէ լինի հրատարակել, հնարավոր չէ լինի գումար ճարել դրա համար, այսինքն այդ գրքի բոլոր մակարդակներում իմ ընկերներն են ողջունել։ Այս շնորհանդեսը և այս գիրքը նաև իրենցն է, իմ ընկերներին։ Այս կարևոր է։